Ամուսնուս մահից հետո ինձ մնաց հին քանդված ավտոտնակը, իսկ որդուս Երևանի կենտրոնում գտնվող երկհարկանի բնակարանը։ Երբ նա իմացավ դրա մասին, դուրս շպրտեց ինձ տնից ասելով. «Դու պարզապես անօգուտ ծերուկ կին ես»։ Ոչ մի տեղ չունենալով գնալու, որոշեցի գիշերն անցկացնել հենց այդ ավտոտնակում, բայց երբ դուռը բացեցի, տեղում սառեցի այն ամենից, ինչ տեսա։ Բայց նախքան շարունակենք, գրեք թե որ երկրից եք դիտում այս տեսանյութը եւ քանի տարեկան եք։ Հաճելի լսումներ։ Երբեք չէի մտածել, որ իմ 68-րդ տարեդարձը կդիմավորեմ կիսամութ ավտոտնակում, որտեղ հոտ է գալիս հին յուղից ու անցյալ դարի փոշուց։ Բայց ահա ես կանգնած եմ ժանգոտ կախովի կողպեքի ոտ, կույրի պես շոշափում եմ բանալին, մատներս դողում են, իսկ գլխումս սնգում է։ Դու պարզապես անօգուտ ծերուկ ես, մայրիկ, ինչ կանեիր դու իսկական ժառանգությամբ։ Հայրիկս դա հասկանում էր։ Որդուս ձայնը ասես ցատկում է բետոնե պատերից, եւ այդ արձագանքից ուզում ես կծկվելու անհետանալ։ Բանալին վերջապես մտավ անցքը, երկաթը ճռճռաց, դուռը զիջեց երկարատև հառաչանքով, լապտերի ճառագայթը կտրեց խավարը, եւ ես սառեցի շեմին, անմիջապես չհավատալով աչքերիս։ Սա չի կարող լինել։ Միթե սա նկատի ուներ Աշոտը, երբ ինձ թողեց ավտոտնակը։ Մեկ հատ ավտոտնակ ամբողջ կտակում։ Թույլ տվեք մի քայլ հետ գնամ, բացատրեմ, թե ինչպես հասա մինչև այն կետը, որ կանգնած եմ արդյունաբերական գոտում, մեկ ճամփրուկով ու բանալիով այն բոքսի, որտեղ իմ կարծիքով պետք է լինեին միայն ժանգոտ տարակներ։ Օրը սկսվեց փաստաբանի մոտ, հին ընտանեկան փաստաբան Վահանի մոտ։ Ես սև զգեստով էի, նույնով, որով կանգնած էի դագաղի մոտ 3 շաբաթ առաջ։ Կողքիս որդիս Արմենը, անթերի կոստյումով, արթուկված ծալքերով, հայացքը հատակին։ Վահանը ակնոցները քաշեց քթի ծայրին, նայեց թղթերին ինչ-որ տարօրինակ կերպով։ Նախքան սկսենք, ասաց նա, ուզում եմ վստահեցնել ձեզ, ամեն ինչ իրավաբանորեն անթերի է եւ արտացոլում է Աշոտի կամքը ճիշտ ուղղությամբ։ Հիմա հիշելով այդ խոսքերը հասկանում եմ, որ դա նախազգուշացնող զանգակ էր, իսկ այն ժամանակ ամեն ինչ ասես մշուշի մեջ էր, լսում էի կտոր արտահայտություններ, կարճում էի դրանցից։ Որդի Արմեն Աշոտիին, Պենթհաուս Երևանում եւ հիմնական ներդրումային պորտֆելը, իսկ գրեթե ինչպես միջանկյալ սիրելի կնոջը Սոնա Վահանի Գևորգյանին, օբյեկտ ինդուստրիալ փողոց 1420 հասցեում, ավտոտնակ բոքս, բովանդակությամբ, ավտոտնակ, 42 տարվա ամուսնությունից հետո, ավտոտնակ։ Արմենի դեմքը, որ դեռ վայրկյան առաջ սգավոր կերպով սսպված էր, մի պահ պատվեց հաղթանակով։ Բարակ ծալքը շուրթերի մոտ, մի փոքր ավելի ամուր ձեռքը ուսիս վրա, ասես մխիթարում է։ Մի անհանգստացիր, մայրիկ, շշնջաց նա չափից ավելի վստահ, սեղմելով։ Ես կհոգամ քո մասին։ Ես չպատասխանեցի։ Ազնվորեն ասած, նույնիսկ անմիջապես չհասկացա, թե ինչ է պատահել։ Ինչու Աշոտը այդպես արեց։ Որտեղ պետք է ապրեմ։ Ինչ անեմ։ Պատասխանները եկան երեկոյան, երբ Արմենը տարավ ինձ տուն, այն բնակարանը, որը ես անվանում էի մերը արդեն 15 տարի։ Հազիվ դռնապան անցանք, նա դրեց իմ ճամբրուկը միջանցքում ու ասաց. գործնական ինչպես աշխատանքի ժամանակ։ Կարծում եմ քեզ ավելի լավ կլինի տեղ գտնել։ Ինչ նկատի ունես, հարցրի չհավատալով։ Սա իմ տունն է։ Մերն արդեն չկա, ընդհատեց նա։ Հիմա սա իմն է։ Այդպես կտակում նա ասում էր այն վստահ տոնով, որով լուծում են գործարքները։ Վաղը գալու են գործընկերները, կքննարկեն, թե ինչպես վերածել Աշոտի կաբինետը իր տնային գրասենյակի, որ պետք է սկսել փոփոխությունները։ Իսկ ես որտեղ լինեմ, հարցրի, ոչ զայրացած, այլ շփոթված։ Ուսերը թափ տվեց, ասես խոսքը դատարկ բանի մասին լիներ։ Մնա մորաքրոջդ մոտ, կամ էլ միշտ կա այդ ավտոտնակը, որ քեզ թողել են։ Նա ծիծաղեց անծանոթ կոշտությամբ, ավտոտնակը հենց քո համար է։ Այդ պահին զգացի, որ ներսումս ինչ-որ բան ճակ տվեց, ասես ոտքերիս տակից հանեցին տախտակը։ Դեռ կանգնած ես սովորությունից, բայց արդեն անդունդի վրա։ Արմեն, ասացի հանգիստ։ Սա իմ տունն է, ոչ թե քոնը, կտրեց նա։ Հայրիկս ամեն ինչ հստակ գրել է։ Ես բռնվեցի աթոռի թիկունքից, իրոք պետք էր հենարան։ Ինձ ժամանակ է պետք, ասացի։ Չես մտածում, որ այսօր կգնամ։ Եվ այդ ժամանակ նա արտասանեց այն, ինչ հետո դեռ երկար ժամանակ զարկերակում էր։ Դու պարզապես անօգուտ ծերուկ ես, մայրիկ։ Ինչ կանեիր իսկական ժառանգությամբ, հայրիկս դա հասկանում էր։ Ես ոչինչ չասացի, վերցրի ճամփրուկը, պայուսակը, ծրարը բանալիով։ Վահանը տվել էր ինձ կտակի կարդալուց հետո։ Գնացի, նստեցի ղեկին, վարում էի առանց նպատակի, մինչև նավիգատորը ցույց տվեց արդյունաբերական գոտի, օտար լույսեր, մոխրագույն կորպուսներ, կախովի կորպեքով բոքս։ Եվ ահա ես արդեն այստեղ եմ, բացված դուռ, դողացող լապտեր ձեռքումս, ներսում ոչ աղբ, ոչ կոտրված աշխատասեղաններ, ինչպես սպասում էի։ Հարթ հատակ, զովություն, տանիքի տակ հանգիստ կորոց ինչ-որ համակարգի։
Եվ ամենակարևորը 3 կորպուսներ, ծածկված հաստ ծածկոցներով, ինչպես նույն ծածկոցներով քնած գազաններ։ Ծածկոցները կարված են ձևով առանց ծալքերի, եւ այդ ուրվագծերը կանգնած են այնպիսի կոգիկությամբ, ասես մեկը վայրկյան առաջ էր ուղղել սանտիմետր առ սանտիմետր, բայց ոչ նրան կանգնեցրին իմ սիրտը։ Ամենաառջևի բոքսում, որտեղ առաջինը ընկավ իմ ճառագայթը, փայլեց մետաղը, ոչ պարզապես շող, այլ ճանաչելի կից, արծաթագույն հադիադորի գրիլ, հարթ ինչպես հայելի, հին դպրոցի բարձր հանգստությամբ, որ ճանաչում ես նույնիսկ կիսախավարում։ Ես սառեցի, առանց շնչելու։ Սա չի կարող լինել, Տեր Աստված, արտաշնչեցի, Աշոտ, ինչ ես արել։ Նա երբեք չէր խոսել մեքենաների մասին ավելին, քան մեզ անհրաժեշտ է կյանքի համար, որ աշխատի, ապահով լինի, գումար չվատնի։ 40-ից ավելի տարվա ամուսնության ընթացքում ես նրանից չեմ լսել ոչ մի խանդավառ պատմություն շարժիչների ու կուզովների մասին։ Որտեղ, երբ, ինչպես, ամեն ինչ անցել է իմ կողքով, ինչպես մութ գետը սառույցի տակ։ Ես մոտեցա, զգուշորեն, ինչպես հիվանդանոցային անկողնու մոտ, որտեղ քնած է հարազատ մարդը։ Մատներով գտա ծածկոցի եզրը։ Գործվածքը փափուկ էր, խիտ, թանկարժեք զգացողությամբ։ Քաշեցի դեպի ինձ, եւ ծածկոցը իջավ, ինչպես լավ վերարկուն ուսից։ Իմ առջև կանգնած էր նա, իսկական, կենթանի, ասես նոր է իջել կոնվեյերից։ Աստոն Մարցին, արծաթագույն, ինչպես գարնանային կեչի։ Նույն ուրվագիծը, որ ճանաչում է ցանկացած մարդ, ով թեկուս մեկ անգամ տեսել է Շոն Քոների Բոնդի մասին ֆիլմերը։ Քրոմը փայլեց ճառագայթում։ Ֆարերը նայեցին ինձ դատարկ աչքերով, եւ ես բռնեցի իմ արտացոլանքը կատարյալ հղկված մակերեսում։ Փոքրիկ, հոգնած կինը օտար արդյունաբերական գոտում, լապտերով ձեռքին եւ շուրթերին նոր անծանոց ստվերով։ Հավանաբար դա էր վճռականությունը։ Աշոտ, ասեցի լռությանը, եւ ձայնս դողաց։ Ինչ է իրանում այս բոլոր տարիները։ Ես անցկացրի ափս թևի վրայով, վախենալով, որ կդիպչեմ, եւ հրաշքը կվերանա, ինչպես երազը արշալույսին։ Բայց մետաղը տաք էր, ինչպես մարդու մաշկը, սենյակը ջերմաստիճան էր պահում։ Նշանակում է այստեղ ոչ պարզապես պահեստ է, նշանակում է ինչ որ մեկը խնամում էր, միացնում, ստուգում, գիտեր, եւ Աշոտը գիտեր, այլ կերպ չի կարող լինել։ Ես բարձրացրի հայացքս։ Կողքերին ծածկոցների տակ սպասում էին եւս 2 ուրվագիծ, մյուսը հարթ թևի գծով, ինչպես ջայը թռիչքի ժամանակ, երրորդը ցած էր ու համար, ինչպես մեկնարկի վրա կանգնած գազան, բայց նրանց մոտ չգնացի։ Գլխումս աղմուկ էր, ինչ որ բան կազմում ու չէր կազմում, եւ հանկարծ հասկացա, պետք է նստեմ, շնչեմ, չշտապեմ։ Լապտերի ճառագայթը սահեց պատի վրայով, դուրս բերեց սպիտակ ուղանկյուն, ծրար, կպչած անջատիչի կողքին։ Ծրարի վրա իմ անունը, նրա ձեռագիրը, այն, որ ճանաչում եմ հազարից։ Ես կանգնած էի կիսադարձված, արծաթե աստոնի եւ այդ ծրարի միջև, ինչպես խաչմերուկի առջև, որից այլևս չես կարող դուրս գալ։ Բայց կարծալ նշանակում է ընդունել, որ սա ամեն ինչ ճիշտ է, իսկ մինչ այդ ես թույլ եմ տալիս ինձ եւս մի վայրկյան նայել մեքենային, որը իմ կյանք մտավ ինչպես պրոժեկտորը գիշերային մշուշի մեջ, եւ մտածում եմ միայն մեկ բանի մասին. ուր էր քեզ տանում Աշոտ, այդ քո գաղտնի ճանապարհը, եւ հիմա ուր կտանի ինձ։ Թող հետո լինի ինչ ուզում է, խոսակցություններ, փաստաթղթեր, սեփական որդու հետ վիճաբանություն։ Հիմա ես կանգնած եմ ավտոտնակում եւ ձեռքումս պահում եմ իմ նոր անսպասելի իրականության ծածկոցի եզրը։ Ես հասա անջատիչին, կտտ, եւ փոխարեն խոնավ խավարի ինձ լցրեց հարթ սպիտակ լույսը։ Անցքային լուսատուներ տանիքում, պատերի երկայնքով փակ տարակներ, կոկիկ գործիքների արկղեր, կրակ մարիչներ։ Կլիման պահպանում է ջերմաստիճանը, ոչ թողնված ավտոտնակ, այլ մտածված ապաստան։ Աշոտը ինձ պարզապես հասցե չի թողել, նա կառուցել է ապաստան։ Պատին անջատիչի կողքին կախված էր ծրարը, խիտ, կրեմագույն, իմ անունով։ Նրա ձեռագիրը, վստահ եւ մի փոքր թեքված։ Ես նստեցի կաշվե նստարանին պատի մոտ եւ միայն այդ ժամանակ նկատեցի, որ սա ոչ պատահական նստարան է, այլ նորմալ հարմար կահույք, ասես սպասում էր հենց ինձ։ Մատներս դեռ դողում էին։ Ես կտրեցի եզրը։ Թանկարժեք Սոնա, եթե կարդում ես այս նամակը, նշանակում է ես այլևս չկամ, եւ դու գտել ես այն, ինչ ես ինքս սկսել եմ անվանել վերջին նվեր։ Ներողություն ցնցման եւ գաղտնիության համար։ Դա ոչ թե քեզ վիրավորելու, այլ պահպանելու համար էր այն, ինչ ես կառուցել եմ քո ապագայի համար։ 6 տարի առաջ, երբ ինձ ախտորոշում դրեցին, բժիշկները 5 տարի էին տվել լավագույն դեպքում։ Ես ապրեցի 1 տարի ավելի, բայց հասկանում էի մեր ժամանակը սահմանափակ է, եւ ես պետք է անեմ այնպես, որ հետո դու կախված չլինես, այլ ապահով լինես։
Կարծում եմ արդեն հարցնում ես քեզ կտակի մասին, թե ինչու Penthouse-ը հասավ Արմենին, իսկ քեզ ավտոտնակը։ Հավատա, այդ որոշումն արժեցավ ինձ ավելի շատ անքուն գիշերներ, քան սիրտը։ Վերջին տարիներին ես տեսել եմ, թե ինչպես է փոխվում մեր որդին։ Այն հավակնոտ տղան, որին մենք մեծացրել ենք, դարձել է ավելի կոշտ, քան կուզենայինք, եւ չափից հեշտ է խոսում քեզ հետ այնպես, ինչպես չի կարելի խոսել մոր հետ։ Ես լսել եմ, թե ինչպես է նա արժեզրկում քո խոսքերը, երբ կարծում է, թե ես չեմ լսում։ Հետո ես դիտավորյալ կիսեցի պատկերը երկու մասի։ Արմենը ստացավ այն, ինչ հեղինակավոր է թվում, հասցե ցուցափեղկ կարգավիճակ, իսկ այն, ինչի վրա հիմա նայում ես, իսկական արժեքն է։ Այս 3 մեքենաները միայն մոտավորապես 150 միլիոն են կազմում։ Նրանց ցակման եւ վիճակի մասին փաստաթղթերը պարկած են յուրաքանչյուրի կողքին գտնվող պորտֆելներում։ Այստեղ էլ կգտնես կոնտակտներ Մարատ Պետրոսյանի, իմ խորհրդատուի ռետրոավտոմեքենաների հարցերով։ Նա կօգնի վաճառել առանձին կամ հավաքածուով, որպեսզի դու որոշես, բայց մեքենաները միայն սկիզբն են։ Մեր լուսանկարի հետևում կոդը մեր հարսանիքի ամսաթիվն է։ Պահվում է պապկա մի քանի օբյեկտների վերաբերյալ, որոնք ես գնել եմ վերջին 6 տարում եւ ձևակերպել եմ վստահված կառավարման միջոցով, որպեսզի մահից հետո ամեն ինչ ավտոմատ անցնի քո անունով։ Այնտեղ են նաև բանկային հաշիվները եւ գործիքները, որոնք պետք է քեզ տան հանգիստ եկամուտ ամբողջ կյանքի համար։ Հավանաբար կհարցնես, թե ինչու չեմ գնացել սովորական ճանապարհով։ Ես ուզում եի Արմենին տալ շանս, ցույց տալու, թե ինչպիսի մարդ է նա։ Գուցե ստանալով իրենը եւ վերցնելով պատասխանատվություն քո նկատմամբ, նա կդառնար այն տղամարդը, որին մենք ուզում էինք տեսնել։ Եթե նա արժանի լինի եւ եթե խնամի քեզ ոչ միայն խոսքերով, միշտ կարող ես կիսվել նրա հետ մասով։ Իսկ եթե դրսևորվի մյուս կողմը, թողես շարանգությունը դառնա քո պաշտպանությունը օտար որոշումներից։ Սա քո անկախությունն է, քո ազատությունը։ Միշտ սիրում եմ քեզ, Աշոտ։ Ես դրեցի թերթերը ծնկներիս, սեղմեցի ափով, որպիսի չդողան։ Արդյունքները հոսեցին ինքնաբերաբար։ Ոչ թե վիրավորանքից, այլ նրանից, որ նա այդ ամբողջ ժամանակ նայում էր ինձանից մի փոքր ավելի հեռու։ Հաշվի էր առնում այն, ինչ ես համառորեն չէի նկատում։ Նա լսել էր, թե ինչպես է որդիս խոսում ինձ հետ։ Նա հասկանում էր, թե ինչ է լինելու հետո։ Ես բարձրացա, գնացի լուսանկարի մոտ։ Մենք երկուսով կամրջի վրա, ուսառուս։ Քամին խառնում էր իմ մազերը, իսկ նա ծիծաղում։ Շրջանակը ծանր էր, փայտե։ Դրա հետևում կոկիկ դուռն էր պահարանի։ Ես հավաքեցի սովորական 4 թվերը։ Գտտացրեց փափուկ, ասեց ինչ-որ մեկը շշնջաց։ Այո։ Ներսում պարկած էր հաստ մուգ պապկա եւ մի քանի ֆլեշներ, կոկիկ տպագիր տարերով ստորագրված։ Պապկայի կողին տպված էր Գևորգյանի ժառանգական զանգված, ամբողջական ակտիվների ցուցակ Սոնա Գևորգյանի համար։ Ես վերադարձա նստարանին, բացեցի։ Էջերը շշնջում էին, ինչպես չոր խոտը։ Սյունակներ թվերի, հասցեներ, կադաստրային համարներ, եկամտաբեր տներ Սանկտ Պետերբուրգում, արևտրային տարածքներ Եկատերինբուրգում, փոքր գինեգործարան Կուբանում, բաժինետոմսերի եւ պարտատոմսերի պորտֆելներ, փակ ֆոնդերում բաժիններ։ Ամեն աղյուսակի ներքևում վերջնական տողեր, որոնցից ականջներիս մեջ ծնգում էր, թվերը հավաքվում էին գումարների, որոնց մեր առօրյա կյանքը ոչ մի կապ չուներ։ Աշխարհ, որը Աշոտը կառուցել էր լռության մեջ։ Մինչ ես ապուր էի եփում, ծաղիկներ ջրում պատուհանի վրա ու մտածում, որ նրա դրամատրությունը պարզապես վատ է։ Ես կանգ առա այն էջի վրա, որտեղ կար կոնտակտների ցանկը։ Փաստաբաններ, հաշվապահ, վստահված կառավարիչ եւ ներքևում կարճ տող գրված ձեռքով։ Մարատ Պետրոսյան, պահպանում, գնահատում վաճառք, հուսալի, կողքին հեռախոսահամար, մատով անցաթվերի վրայով ասես ստուգելով իրական են թե ոչ։ Հետ նայեցի ծածկոցների տակ գտնվող ուրվագծերի շարքին, արծաթե կեչուն աստոնին, մաքուր հատակին, սպիտակ պատերին։ Ամեն ինչ հանկարծ այլևս օտար չթվաց, այլ իմը, ինչպես եթե կյանքիդ կեսը ապրած տանը հանկարծ բացվեր եւս մեկ հարկ։ Փակեցի պապկան, զգուշորեն դրեցի հետ, փակեցի պահարանը, վերևից վերադրեցի լուսանկարը։ Մենք Աշոթի հետ կրկին մեր տեղում, ասեց նա նորից ծածկում է ինձ մեջքով։ Հետո հանեցի պայուսակից հեռախոսս, էկրանին արտացոլվում էր առաստաղի լույսը, իսկ ականջներումս դեռ հնչում էր, սա քո ազատությունն է։ Հավաքեցի Մարատ Պետրոսյանի համարի առաջին թիվը եւ կիսատ կանգ առա, մատս բաժելով էկրանի վրա։ Սեղմեցի չեղարկել, բայց հետո այդուհանդերձ զանգահարեցի։ Մարատ Պետրոսյանի ձայնը պատասխանեց երկրորդ զանգին, հանգիստ, գործնական, առանց ավելորդ խոսքերի։ Սոնա սպասում էի ձեր զանգին։ Ցավակցում եմ կորուստի կապակցությամբ։ Շնորհակալ եմ, Մարատ։ Գտա ավտոտնակը եւ այն, ինչ կա ներսում։ Ինձ օգնություն է պետք։ Կարող եմ մոտենալ մի քանի ժամից։ Լավ է։ Հեռախոսը դնելով վերջապես նկատեցի այն, ինչ գիշերը միայն սահել էր աչքիս առաջ։ Պատի երկայնքով փոքր դուռ կար, իսկ դրա հետևում կոմպակտ սենյակ, ցնցուղ, լղացարան, առանց ճաքերի հայելի, կողքին պահարան։
Ներսում նոր մարմով է խալատ, սրբիչ, հիգիենայի հավաքածու, ամեն ինչ փակված։ Մուտքի մոտ մինի սառնարան ջրով եւ բատոնիկներով, էլեկտրական թեյնիկ, մեկանգամյա բաժակների արկղ եւ փոքրիկ զգեստապահարան, որտեղ կախված էին տաբատներ, բլուզներ, տաք կարծիկան, ամեն ինչ իմ չափսով եւ պիտակներով։ Նախատեսող է իր աշոտ, ասացի կիսաձայն եւ միայն հիմա հասկացա։ Դրսից այս բոքսը թվում է լքված, իսկ ներսում մաքուր, լուսավոր գլիմա ազդանշան քողարկում, որպեսի ավելորդ աչքեր չգրավի։ Անցած հնցուղի տակ հագա մաքուր բլուզ, եփեցի թեյ, կերաբատոնիկ եւ ասեց վերադարձա ինքս ինձ։ Պատին ժամացույցը ցույց տվեց 1:30, երբ պակ մտավ մոխրագույն սեդան, Մարատը դանդաղ դուրս եկավ։ Կոկիկ կոստյում, թվի դեբաճկոն, կաշվե կարկատաններով արմունկներին, բարակ պապկա թևի տակ, ձեռքս սեղմեց այնպես, ինչպես սեղմում են հերկված մարդկանց։ Կարելի է, հարցրեց, եւ մտնելով մասնագիտական հայացքով շրջանցեց սենյակը, աշոտը ամեն ինչ արել է ինչպես պետք է։ Նստեցինք գրասենյակային մասում։ Սեղանին դրեց պապկան, ես նրա համար թերմոսից սուրճ լցրի։ Պաշար կար նաեւ դրա համար։ Մարատը ուշադիր լսում էր, առանց ընդհատելու, թե ինչպես եմ բացել, ինչ եմ տեսել, ինչպես գտել նամակն ու պահարանը։ Ձեր ամուսինը հավաքածուն սկսել է մոտ 6 տարի առաջ, ասաց նա, շատ մեթոդաբար։ Ամեն մեքենա ստուգվել է ծագման, վիճակի, սպասարկման պատմության առումով, գնումները միայն մաքուր, առանց մթինաճուրտների։ Նա այդ մոդելներն անվանում էր խարիսքներ, այն ինչի վրա պահվում է շուկան ցանկացած ժամանակ։ Բայց ինչու մեքենաներ։ Նա երբեք, ես ձեռքով ցույց տվեցի։ Մենք ամբողջ կյանքում մեքենա վարում ենք, պարզապես տեղ գնալու համար։ Նա բացատրում էր պարզ, ժպտաց Մարատը։ Մեքենաները կենդանի են, կարելի է տեսնել, դիպչել։ Դա եւ ինժեներություն է, եւ արվեստ, եւ պատմություն, եւ միաժամանակ ակտիվ, ոչ թե էկրանին գտնվող նկար։ Նա ուզում էր ձեզ թողնել ինչ-որ շոշափելի բան, ոչ միայն թվեր։ Գլխով արեցի, դա նման էր աշոտին։ Արժեքը մոտավորապես համապատասխանում է նամակում նշվածին, շարունակեց Մարատը։ Մոտ 150 միլիոն 3 մեքենաների համար։ Շուկան վերջին տարիներին աճել է, բայց շտապել պետք չէ։ Պահպանումն ու սպասարկումը վճարված են 5 տարով առաջ։ Կարելի է թողնել, կարելի է վաճառել առանձին կամ փաթեթող, կարելի է տալ թանգարան, ցուցադրության, տարբերակները շատ են։ Եթե վարեք, վազքը կնվազեցնի գինը, բայց որոշումը ձերն է։ Դեռ պատրաստ չեմ որոշել, ազնվորեն ասացի։ Ընդհանրապես չեմ հասկանում, թե ինչպես մեկ օրում կյանքս շուր եկավ։ Սա նորմալ է։ Նա նայեց փափուկ։ Ես կլինեմ ձեր կողքին, երբ պատրաստ լինեք հաջորդ քայլին։ Մենք անցանք մեքենաների երկայնքով։ Նա մի քանի սանտիմետրով բարձրացնում էր ծածկոցները, ցույց տալով մանրամասները, եզրերը, կարերը, օրիգինալ նշանները, յուրաքանչյուրի կողքին կաշվե պորտֆել, փաստաթղթեր, գնահատական ակտեր, ապահովագրություններ, ամեն ինչ դրված էր ինչպես վիտրինայում, ոչ հավաքածու, այլ մասնավոր թանգարան։ Աշոտը ճշգրիտ էր մինչև մանրուք, նկատեց Մարատը։ Նույնիսկ ավտոտնակի արտաքին քողարկումը մտածել էր։ Փողոցից կեղտոտ դուր, ներսում շխեղ, եւ նա ցույց տվեց առաստաղին, ավտոնոմ համակարգ եւ պահեստային սենսորներ։ Լավ համակարգ։ Թղթերը հավաքելով կրկին նստեցինք։ Թողնում եմ ձեզ իմ այցեքարտն ու կարճ քայլերի ցանկը, ոչ թե հրաման, այլ ուղեցույց։ Կրկին կարդացեք նամակը, հանգիստ գիշերեք։ Եթե ցանկանաք կգամ կրկին, կկազմակերպենք ապահովագրություն, կանենք թարմ լուսանկար, կթարմացնենք գնահատականը, եւ դուք ինքներդ կորոշեք ում եւ ինչ ասել։ Ոչ մեկին, արտաշնչեցի։ Դա խելամիտ է, գլխով արեց նա։ Եվ այո, եթե հարցեր լինեն փաստաբանների վերաբերյալ, կտամ լավ կոնտակտներ։ Հրաժեշտ տվեցինք առանց շտապողականության։ Երբ դուռը փակվեց Մարատի հետևից, բոքսում շատ լուր դարձավ։ Մնացի մնաք հավասարաչափ օթափողության գորոցի եւ մտքի հետ։ Երեք երեկոյան ես համարում էի ինձ գրեթե անօթևեն։ Այսօր ես կինեմ հնարավորություններով, սարսափելի է եւ ազատ։ Վերադարձա պահարանին եւ խորացա պապկայի մեջ։ Էջ առ էջ, ասես օտար կյանք, հավաքված կոկիկ տողերի մեջ։ Վարձակալություն Սանկտ Պետերբուրգում, կայուն խոսք, առևտրային տարածքներ Եկատերինբուրգում, երկարաժամկետ պայմանագրերով, ֆոնդերում բաժիններ, պահպանողական ռազմավարություններ։ Ոչ խաղի, այլ հանգստության եւ տոկոսների մասին։ Եվ հանկարծ թերթ, որից շունչս կտրվեց։ Բնակելի տուն, Կալինինգրադի մարզ, Սվետլագորսկ քաղաք, հողամաս, փոքր քարե տուն, ծովից ոչ հեռու։ Գնվել է 4 տարի առաջ, կահավորված է, պատրաստ է բնակության։ Բանալիները պապկայում դրված փաթեթում։ Շոշափեցի փաթեթը, մետաղը զնգած, եւ բրիլոկը պիտակով։ Ինձ տուն ունեմ, ասացի բարձրաձայն։ Ոչ ավտոտնակ եւ ոչ մնամորակրոջդ մոտ, այլ տուն, որի մասին Աշոտը գիտեր։ Այնտեղ ինձ հանգիստ կլինի։ Եվ կրկին նա մտածել էր 2 քայլ առաջ։ Հեռախոսը թրթրաց սեղանին։ Արմեն։ Նայեցի էկրանին մի քանի վայրկյան, հետո պատասխանեցի։ Որտեղ ես։ Փոխարան ողջույնի բարկություն, ինչպես միշտ, երբ նրա պլանը խախտվում է։ Մորաքույրս ասաց դու նրա մոտ չես գիշերել։ Ընդհանրապես որտեղ ես։ Գտա որտեղ մնալ, ասացի հանգիստ։ Ինձ հետ ամեն ինչ կարգին է։ Սուպեր, լավ, այդպես էլ լինի։ Արի եւ վերցրու մնացածը։
Դիզայներները վաղը գալու են 9:30. Բնակարանը պետք է ազատել քո իրերից, ներողություն չկար։ Ոչ մի խոսք այն մասին, որ երեքինց դուրս ես շպրտել։ Նայեցի կատարյալ թևի գծին մոխրագույն ծածկոցի տակ եւ զգացի, թե ինչպես ներսում ամեն ինչ հարթվում։ Քեզ համար որ ժամին է հարմար, որ վերցնեմ տուփերը, հարցրեցի։ Մինչև 9 հանդիպում ունեմ, հասկացա, կլինեմ առանց 15 րոպե 9-ին։ Համրեց, գուցե գոհ էր, որ տեղավորվեցի, գուցե պարզապես նշում արեց եւ անջատվեց։ Եվս 1 րոպե պահեցի հեռախոսը ձեռքիս, հետո զանգահարեցի Մարատին։ Մարատ, ասա, լավ փաստաբան ժառանգական գործերով։ Պոլինա, շատ ուշեղ, առանց ավելորդ շոուի, այցեքարտն եմ ուղարկում, կարող եմ զգուշացնել նրան, որ կզանգեք։ Եվ նաև նայեցի Սվետլագովսկի բանալիների փաթեթին։ Ինձ պետք լինի լավ ֆինանսական խորհրդատու, առանց արկածների։ Կա հանգիստ հուսալի, նույնպես կուղարկեմ կոնտակտը։ Մի քանի րոպե հետո էկրանին թարթեցին 2 հաղորդագրություններ հեռախոսահամարներով։ Գրեցի Պոլինային, պատասխանը եկավ գրեթե անմիջապես։ Վաղը ճաշից հետո կարող եմ ընդունել։ Բերեք այն ամենը, ինչ ունեք։ Արտաշնեցի, ասես ինչ-որ մեկը օդքերիս տակ աստիճան էր դրել։ Գիշերը քնեցի գրասենյակի կաշվե դիվանին, փափուկ վերմակը պառկած էր այնտեղ, արկխում։ Առավոտյան վաղ եմ արթնացել, տուփերում դրել եմ փաստաթղթեր եւ ամենաանհրաժեշտ հագուստը։ Նայեցի շրջանակի լուսանկարին։ Մենք Աշոտի հետ կամրջի վրա, ծիծաղելի, երիտասարդ եւ հանգիստ ասացի։ Շնորհակալ եմ։ Հետո փակեցի բոքսի դուռը, ստուգեցի կողպեքը եւ նայելով մոխրագույն կեղտոտ դրան մտածեցի։ Թող այդպես էլ մտածեն, որ այստեղ ոչինչ չկա։ Նավիգատորը կառուցեց երթուղին դեպի Երևանի կենտրոն։ Գործարկեցի մեքենան, դուրս եկա բակից եւ մտա հոսքի մեջ։ 8:45։ Կոնսիերջը դեռ հիշում է ինձ, վերելակը նույնքան արագ է, միայն հարթակում հոտ է գալիս։ Արմենը խոստացել էր լինել մինչև 9։ Նայեցի էկրանին, առանց 5 րոպե 9-ին եւ սեղմեցի զանգի կոճակը։ Ես այստեղ եմ, ասացի տոմոֆոնով, բացիր։ Դադարը կարճ էր, ինչպես հառաչանք։ Մտիր, պատասխանեց նա։ Ուղղեցի բլուզս, վերցրի պայուսակը եւ լսելով, թե ինչպես ներսում աստիճանաբար հավաքվում է հանգստություն, մտածեցի. կգամ, բայց այս անգամ խոսակցության կանոնները կլինեն այլ։ Կլինեմ, ասացի արդեն բարձրաձայն ինքս ինձ, եւ կսկսեմ գլխավորից։ Կոնսիերջը գլխով արեց, ճանաչեց։ 15 տարվա ընթացքում առանց խոսքերի ողջունել սովորել էինք։ Միջանցքում հոտ էր գալիս թարմ գիպսի, որոշ տեղերում խուլ էին հնչում գործիքները։ Դուռը բացվեց։ Արմենը կանգնած էր հեռախոսով ձեռքին եւ աչքի անկյունով նշեց ինձ, ինչպես առաքիչի։ Վերջապես, ասաց, հեռախոսը գրպանը դնելով։ Տուփերը դրեք ննջասենյակում, դիզայներները 9:30, պետք է արագացնել։ Ոչ բարև, ոչ ինչպես ես, անցա ներս։ Բնակարանում օդը այլ էր, ասես ավելի սառը։ Դարակները մասամբ դատարկ, պատերից հանված լուսանկարները, հարթ ուղղանկյուններ, բաց գույնի, որտեղ վերջերս կախված էին մեր ընտանեկան շրջանակները։ Ննջասենյակում իմ կողմում ստվարաթղթե տուփեր, կափարիչի վրա մարգերով, մայրիկ։ Հայրիկի Rolex-ը եւ մանժետները թողեցի։ Մնացածը հագուստից մինչև գրքեր։ Կարող ես վերցնել։ Ուզեցի նրան ասել այն բառը, որ երեք նետել էր անտարբեր, ինչպես մոխիր։ Լուր բացեցի կափարիչը։ Վերևում սվիտերը, որ անցյալ ծմրանը նվիրել էի Աշոտին։ Դեռ հոտ է գալիս նրանով, բարական անուխով եւ սուրճով։ Ներքևում նրա սիրելի գրքերը, կոկիկ դրված, փետուրով գրիչների պատյան։ Ափս անցկացրի կողերին եւ սկսեցի դասավորել։ Սա ինձ հետ, սա մի քիչ այստեղ։ Արմենը շրջում էր սենյակով, ինչպես գրասենյակում, սեղմում հաղորդագրություններ, երբեմն ցույց տալիս տուփի վրա։ Սա վերցրու, սա իմաստ չունի։ Չվիճեցի։ Հանկարծ հստակ հասկացա։ Վիճելը նույնքան անիմաստ է, որքան անձրևին գոռալը։ Նա չի լուսի, եւ գուցե դա նույնիսկ ավելի լավ է։ Ավելի արագ կարելի է, բարկացած նետեց նա, ժամացույցին նայելով։ Սա պարզապես իրեր են, մայրիկ, եւ դու տեղ չունես դնելու։ Բարձրացրի աչքերս նրա վրա եւ առաջին անգամ երկար ժամանակ չշրջեցի։ Ես տեղ ունեմ, ասացի հանգիստ, եւ ես կվարձնեմ այնքան, որքան պետք է։ Նա ծիծաղեց, բայց լռեց։ Ի վերջո դուրս եկավ, հղում անելով կարևոր զանգին եւ թողեց ինձ մենակ։ Շրջեցի սենյակներով, ասես հրաժեշտ տալով։ Խոհանոցում մատով անցա սեղանին, հիշեցի մեր կիրակիները, թե ինչպես Աշոտը անձեռոցիկի վրա գծում իր սխեմաները։ Կաբինետում կանգ առա դատարկ տեղում, որտեղ կանգնած էր նրա ծանր մահագոնե սեղանը։ Փոխարենը ապակե դարակ, անհեթեթ եւ սառը, ասես օտար կատալոգից։ Բացեցի պահարանը գրեթե դատարկ։
եւ հանկարծ ամենաեզրում, ասես շտապով խցկված, գտա Աշոտի հին կաշվե պայուսակը, աշխատանքային, սիրելի, նույնը, որով գնում էր հանդիպումների։ Կայծակը դանդաղ բացվեց։ Ներսում ծրար, բաց գույնի թուղթ, նրա ձեռագրով։ Եթե գտնես Սոնա, սա ավտոտնակի պահարանից ամեն ինչի կրկնօրինակն է, ամեն դեպքում։ Նստեցի անկողնու եզրին եւ 1 րոպե այդպես նստեցի, պարզապես 2 մատով պահելով ծրարը։ Աշոտը ինչպես միշտ 2 քայլ առաջ էր անում։ Զգուշորեն թաքցրի ծրարը պայուսակից եւ այդ պահին լսեցի, որ Արմենը վերադառնում է։ Վերջ, հարցրեց նա դրան շեմից։ Այո, մնացածը կոնսիերջը կբերի։ Շնորհակալ եմ։ Միասին 2 տուփ դրեցինք վերելակը։ Առաջին հարկում կոնսիերջը անմիջապես կանքեց բեռնատար վերելակ, օգնեց բեռնել մեքենան, այն զսպված մասնակցությամբ, որ միշտ փրկում է անհարմար պահերին։ Շնորհակալ եմ, ասացի, թողեցի գրառում, ազգանունով մնացած տուփերի վրա։ Արմենը կանգնած էր մուտքի մոտ, արագ ինչ-որ բան էր գրում հեռախոսում։ Եվս մեկ անգամ կանցնեմ սենյակներով, ասացի, ուզում եմ հրաժեշտ տալ, 15 տարին այնուամենայնիվ կյանքի մի կտոր է։ Մի վայրկյան նրա դեմքում ինչ-որ բան տողաց, գուցե բարկություն, գուցե անհարմարության ստվեր։ Ինչպես ուզում ես, կտրեց նա, միայն փակիր հետևիցդ, ես հանդիպման եմ։ Գնաց առանց հետ նայելու։ Եվս մեկ անգամ շրջեցի բնակարանով, այլևս չկարչելով, այլ թողնելով։ Անցկացրի ձեռքս, ժպտացի շուրթերի անկյունով։ Հաջող տուն, ասացի գրեթե շշնջալով, եւ փակեցի դուռը հետևիցս։ Մուտքի մոտ օգնեցին վերջինը բեռնել, եւ ես գնացի ոչ տուն, այլ Պոլինայի մոտ։ Նրա գրասենյակը խիստ էր, առանց ավելորդ փայլի, ապակի, փայտ, գրքեր դարակներում, ոչ գեղեցկության, այլ գործի համար։ Դրան մոտ դիմավորեց ինձ, ամուր սեղմեց ձեռքս։ Հայացքը պարզ, ձայնը հավասար, առանց քաղցրախոսության։ Սոնա, անցեք, ցավակցում եմ կորուստի կապակցությամբ, նստեք, պատմեք։ Ես ամեն ինչ պատմեցի հերթականությամբ՝ կտակը, ավտոտնակը, նամակը, պահարանը, մեքենաները, պապկան ռիեստրով կոնտակտները, Աշոտի ծրագրերը։ Արմենի մասին էլ, առանց չափազանցնելու կամ արդարացնելու, ինչպես կա։ Պոլինան շատ ուշադիր լսում էր, կարճ հարցեր էր տալիս, մանրամասներ ճշտելով։ Մի պահ հանեց ակնոցները, հետ թեքվեց աթոռի թիկունքին։ Անմիջապես ասեմ, իրավաբանորեն ձեր ամուսինը ամեն ինչ կառուցել է անթերի։ Կտակը, վստահված կառավարումը, իրավունքների անցումը մաքուր է։ Կարելի է վիճարկել ամեն ինչ, բայց ձեր որդու հայցերի հեռանկարները, եթե նա մտածի, մոտ են 0-ի եւ թանկ կարժենա նրան եւ գումարով եւ նյարդերով։ Հիմա ձեր խնդիրն է ամրագրել ընթացիկ պատկերը եւ ապահովել լռություն։ Լռություն, կրկնեցի ես։ Այո, առանց ավելորդ խոսակցությունների, առանց պատահական արտահոսքերի։ Ես կօգնեմ կազմակերպել ապահովագրությունները, հարցումները, կառավարիչներին ծանուցումները։ Մենք կսահմանենք պարագիծը, իսկ հետո դուք ինքներդ կորոշեք, երբ եւ ինչ եք ասելու որդուն։ Ոչ վախից, այլ դիրքորոշումից։ Նա սեղանին դրեց իմ ծրարը կրկնօրինակներով, արագ թերթեց։ Եվ դեռ խոսում եք Սվետլագորսկի տան մասին, հարցրեց Պոլինան։ Ըստ փաստաթղթերի մաքուր է, կոմունիկացիաները միացված են, ծանրաբեռնումներ չկան։ Գնացեք, նայեք։ Ավելի լավ է ապրել այնտեղ, որտեղ դուք ապահով կլինեք, եւ իրավաբանորեն, եւ էմոցիոնալ։ Ես մտածում էի դրա մասին, ասացի։ Այսօր կամրագրեմ հյուրանոց եւ կփորձեմ երեկոյան թռչել։ Ես կկապվեմ մեր Կալինինգրադյան գործընկերների հետ, հանգիստ ավելացրեց նա։ Եթե տեղում որևէ օգնություն պետք լինի, ասեք։ Մենք քննարկեցինք եւս մի քանի էջ։ Պոլինան տվեց առաջին քայլերի ցանկը։ Փոխել կողպեքները բոքսում, ծանուցել պահակությանը, զգուշորեն վերակարգավորել մուտքերը վստահված կառավարման համար, անխմբագիր ինվենտարիզացիա անել։ Ամեն ինչ գործնական, առանց մեկ ավելորդ բառի։ Ելնելիս հանկարծ զգացի, որ կրծքիս տակ ինչ որտեղ ազատվում է։ Ոչ ամեն ինչ անմիջապես հասկանալի է, բայց ասես կյանքն այժմ ունի քարտեզ, ոչ միայն մշուշ։ Արդեն մեքենայում բացեցի հեռախոսս։ Էկրանին թարթեց Արմենի հաղորդագրությունը։ Դիզայներներին ամեն ինչ դուր է գալիս, ամբողջական վերանորոգում ենք անում։ Քո հին ալբոմները տարել եմ մորաքրոջդ մոտ, քանի որ չես վերցրել։ Կրկին կարդացի եւ չպատասխանեցի։ Ոչ թե դաստիարակում եմ, այլ պարզապես հասկացա։ Հենց հիմա դա խոսակցության մասին չէ։ Հավաքեցի ավիաընկերության համարը։ Երեկոյան թռիչք կար դեպի Կալինինգրադ։ Ամրագրեցի պարզ համար Սվետլագորսկի զբոսանավի մոտ։ Ոչ շքեղություն, պատուհան, մաքուր անկողին, լռություն։ Հետո զանգահարեցի Գենադի Լենտովին, ֆինանսական խորհրդատուին, ում կոնտակտները ուղարկել էր Մարատը։ Կարճ համաձայնեցինք հանդիպմանը հետ հաջորդ օրը տեսակապով, որպեսզի նա թերթի պապկան եւ ուրվագծի կարգը։ Մեկնելուց առաջ եւս մեկ անգամ ստուգեցի Պոլինայի ցուցակը,
Ամեն ինչ տեղում էր՝ պապկա, ֆլեշներ, կրկնօրինակ ծրար, բոքսի բանալիներ, Սվետլագորսկի տան բանալիներ։ Ժպտացի ինքս ինձ. տուն։ Բառը հանկարծ իսկապես ընկավ տեղը։ Ոչ որպես երազ, այլ որպես աթոռ, որի վրա կարելի է նստել։ Օդանավակայան ճանապարհը տևեց մի փոքր ավելի քան 1 ժամ։ Մոսկվան աղմկում էր ինչպես միշտ։ Ասեց նրան ոչ մի կապ չուներ ինչ-որ մեկի անձնական հանգիստի եւ ձեռքբերումների հետ։ Եվ դա տարօրինակ կերպով մխիթարական էր։ Աշխարհը գնում է իր ճանապարհով, ես իմ։ Իջա տաքսիից, լսեցի, որ գալիս է նոր հաղորդագրություն։ Էկրանը բռնկվեց, Արմեն։ Մեքենայաբար ձգվեցի նայելու եւ սառեցի, մատս հազիվ դիպչելով ապակուն։ Օդանավակայանում նայեցի Արմենի էկրանին եւ հեռախոսը դրեցի պայուսակի մեջ։ Ոչ թե ուզում էի խայթել։ Պարզապես հիմա իմ երթուղին ունեի։ Թռիչքը չհետաձգվեց։ Նստեցումը հանգիստ էր։ Ասես աշխարհը աննկատելիորեն ափը դրել էր իմ հոգնությունության տակ։ Կալինինգրադը դիմավորեց քամով եւ օդումաղի խոնավությամբ։ Բալտիկան գիտի անմիջապես կետ դնել եւ նոր բարբերություն սկսել։ Սվետլագորսկ հասա երեկոյան, նշաններ դեպի զբոսանավ, նեղ փողոցներ, սոճիներ, համեմունքային ստվերներ եւ քարե տուն, ցածր, ասես քամուց խոնարհված, թաքնված կենթանի ցանկապատի եւ ծառերի հետևում, փայտե դարպաս, կոկիկ սալիկներով արահետ, սիզամարկ, որտեղ խոտը տարածվում է խիտ գորգով։ Բանալին դրեցի։ Կողպեքը փափուկ շրջվեց, ասեց ինձ այստեղ սպասում էին։ Ներսում լռություն էր, ինչպես գրադարանում, լույսը տաք, ոչ հիվանդանոցային։ Հյուրասենյակը բուխարիով, կողքերին ներկառուցված դարակներ, ոչ ցուցադրության, այլ ընթերցանության համար։ Պլատոնով տոկարևը, Լենինգրադյան դպրոցի հին ալբոմներ։ Պատուհանները մանր բաժանված, նրանցից, որոնք տալիս են ճիշտ լույս, ոչ պարզապես պայծառ։ Փայտե հատակ, վրան գորգեր, աննկատ գծանկալով, պատուհանի մոտ բազկաթոռներ, որոնց վրա անմիջապես ուզում ես ափերդ դնել։ Խոհանոցը փոքր է, բայց հարմարավետ, անկյունը պատուհանի մոտ սեղանիկով, որտեղ հավանաբար առավոտյան հատկապես լավ է։ Ննջասենյակը ոչ հսկայական է, բայց դուռը դուրս է տանում տերաս, որտեղ հարևան տների տանիքների եւ սոճիների միջով երևում էր ծովը։ Ոչ բացիկային տեսարան, այլ խոստում, մոտ է, պարզապես պետք է հասնել։ Բայց վերջնականապես ինձ հաղթեց փոքր սենյակը, կաբինետը հյուրասենյակի կողքին։ Պարզ գրասեղանի վերևում Գրիբոյեդովի ջրանցքի ակվարել, կամուրջ, ջուր, տաք մայիսյան լույս։ Մենք այնտեղ մի անգամ քայլում էինք ուսարուս, եւ նա կատակում էր, որ կյանքը դա է, եւ չես շտապում, եւ առաջարկությունն արեց այնպես հանգիստ, ասեց մենք երկուսս էլ գիտեինք, այլ պատասխան չի լինի։ Նստեցի բազկաթոռի եզրին եւ հանկարծ լաց եղա, ոչ թե հուղարկամորության ժամանակ, ոչ սուր, պատառոտված հեկեկոցներով, այլ հանգիստ եւ փափուկ, ասեց աղը դանդաղ եւ ճիշտ դուրս էր գալիս ինձանից։ Աշոտ այդ ամբողջ ժամանակ մտածում էր իմ մասին ձեռքերով։ Լույս, գրքեր, պատուհաններ, դուռ դեպի տերաս, որտեղ կարելի է թեյ խմել եւ չզգալ օտար։ Նույնիսկ պլեդերը երկու գույնի, իմը եւ նրա։ Դարակից վերցրի բաժակ, լցրի ջուր, փորձեցի ժպտալ ինձ ապակու մեջ։ Եվ հանկարծ դրանը քաղաքավարի թաքեցին, ոչ համարորեն, այլ այնպես ինչպես թաքում են մարդիկ, ում իրենց կյանքն ունեն եւ քոնը պատրաստ են հարգել։ Դրան շեմին կանգնած էր 70 տարեկան մոտ կին, ամուր ուսերով եւ պարզ աչքերով, ձեռքին ձևաթուղթ սապեկանգայի համար, փաթաթված սրբիչով։ Բարև ձեզ, ասաց նա, հավանաբար դուք եք Սոնան, ես Մարգարիտա Կուզնեցովան եմ, 2 տուն անց։ Աշոտը խնդրել էր ինձ հետևել, երբ հայտնվեք։ Չէի ուզում անհանգստացնել, բայց մտածեցի, առաջին երեկոն ընթրիքով զբաղվելը այն չէ, ինչով պետք է զբաղվել։ Մարգարիտա, շփոթված շպտացի, դուք նրան ճանաչում էիք։ Քիչ, գլխով արեց նա։ Նա մի քանի անգամ եկել էր, ցույց էր տվել ձեր բնակարանի լուսանկարները, հաշվարկել պատերի գույնը, հարցրել էր, թե ինչպես է ձմեռը քամով։ Շատ էր ջանում, որ ձեր ճաշակով լինի, եւ խնդրել էր ինձ առաջինը ձեզ չզանգել։ Թող ինքը գտնի, ասել էր։ Մարգարիտան փափուկ շպտաց։ Բերում եմ ձեզ պարզ սապեկանգա, եւ եթե ցանկանաք կգամ թեյի, իսկ եթե ոչ չեմ նեղանա։ Եթե ձեզ հարմար է, խոհանոցում թեյ խմեցինք։ Նա իր ձևաթուղթը դրեց ջեռոցում մի փոքր տաքացնելու, արագ գտավ բաժակները, հարցրեց, թե որտեղ է շաքարը, եւ առանց սպասելու ինքը գտավ։ Խոսակցությունը գնաց ինչ-որ կերպ առանց ջանքերի։ Որքան ժամանակ է նա Սվետլագորսկում, ինչպես ամուսինը մահացել է 8 տարի առաջ, ինչպես առաջին ամառն առանց նրա անվերջ էր թվացել։ Լսում էի եւ առաջին անգամ երկար ժամանակ զգում էի ինձ ոչ որպես ծանրաբեռն ձգին, ոչ որպես անպետքություն, այլ որպես հասուն կին, ում հետ կա զրուցակից, ոչ դատավոր, ոչ փրկիչ, այլ հարևանուհի։ Աշոտը ասում էր, ավելացրեց Մարգարիտան, երբ արդեն ուտում էինք, որ դուք ուժեղ եք, որ եթե ձեզ տալ լռություն եւ նորմալ պատեր, դուք ինքներդ ամեն ինչ կորոշեք։ Ես այդպես էլ տեսնում եմ։ Նա շատ նախատեսող էր, պատասխանեցի ժպտալով։ Այո, ծիծաղելի է։ Դա ծիծաղելի չէ, առարկեց նա։ Դա սեր է,
Պարզապես ձեռքերով արված։ Ոչ բոլորն են ընդունակ դրան։ Երբ նա գնաց խոստանալով ծանոթացնել գրադարանի եւ քաղաքում անհրաժեշտ մարդկանց հետ, ես ծածկվեցի պլեդով եւ առաջին անգամ շաբաթների ընթացքում խոր քնեցի։ Ինձ արթնացնում էր միայն ծովի հեռավոր գոռոցը, խուլ, ինչպես տան սրտի զարկերը։ Առավոտյան արդեն հանգիստ շրջեցի սենյակներով, որպես տանտիրուհի, ոչ որպես հյուր։ Սեղանում գտա պապկա պրակտիկա մակագրությամբ, թերապևտի եւ կարդիոլոգի հեռախոսները Կալինինգրադում, սանտեխնիկ, էլեկտրիկ, մաքրություն, տեղի գրադարանի խմբակների ցանկ, քարտ Գևորգյան Սոնա անունով։ Ընթերցողի տոմսը պարզվում է արդեն վճարված է եւ Աշոտի ձեռագրով ընդգծված գրառումը մահից 3 ամիս առաջ։ Եթե կարդում ես սա, նշանակում է ամեն ինչ ստացվել է։ Ուզում եմ, որ այստեղ քեզ հեշտ լինի, ոչ պարտավորություն, այլ ընտրություն։ Ուզում ես ապրիր, ուզում ես 2 շաբաթով եկ, գլխավորը առանց անհանգստության։ Ես կողքի դեմ նրանով, որ ամեն ինչ կարգի եմ դրել։ Սիրում եմ։ Ա. Թերթիկը պահում էի 2 մատով, ինչպես պարապարակ, որպեսզի չթափվի։ Պարզվում է, կարելի է այդպես սիրել, ոչ խոսքերով, այլ նրանով, որ սանտեխնիկին ինքդ չես զանգի, որ պահարանում կան կենցաղային մանրուքների պաշար, որ սառնարանում ջուր եւ յոգուրտ է առաջին առավոտվա համար, որ կախիչի վրա կախված է նոր մահրովե խալատ, ամեն դեպքում։ Անցան օրերը։ Առավոտյան գնում էի ծով, որտեղ ճայերը զրույցը բաժանում էին կարճ ճիչերի։ Ցերեկը քաղաքում, մանրուքներով զբաղվելու, վերանորոգելու, վերակարգավորելու, երեկոյան թեյի տերասում։ Մարգարիտան ծանոթացրեց գրադարանուհու հետ։ Գրանցվեցինք փափուկ ընթերցանության ակումբում, որտեղ իմ տարիքի կանայք բարձրաձայն կարդում են փոքր կտորներով, ասեց ստուգելով, թե ինչպես է տեքստը ընկնում շնչառության վրա։ Հանկարծ հասկացա, որ ոչ պարզապես ապրում եմ, ես վերադառնում եմ ինքս ինձ։ Երրորդ օրը զանգահարեց Արմենը։ Համարը երևաց եւ ես արտաշնչելով պատասխանեցի. «Ալո մամ, դու որտեղ ես»։ Ինչ որ կերպ անհարմար է խոսելը։ Մորաքույրս ասում է իրա մոտ չես եղել։ Ռիտան ասում է նրա մոտ էլ չկաս։ Ընդհանրապես որտեղ ես Արմեն։ Ինձ հետ ամեն ինչ կարգին է, ասացի հանգիստ։ Վերցրի դադար։ Գտա տեղ, որտեղ կանգ առնել։ Ինչ է նշանակում դադար։ Բարկությունը կտրեց ձայնը։ Ինչ դադարներ։ Որտեղ ես անհետացել։ Դու չես կարող այդպես անհետանալ։ Կարող եմ, հանգիստ պատասխանեցի։ Իրավունք ունեմ։ Եթե գործերի մասին է, ասա ինչ է պետք։ Նա 1 վայրկյան լռեց, ասես տակտիկաներ էր ընտրում։ Լավ, ավելի հարթ տոնով։ Թղթեր գտա հորս գրառումներով, հանդիպումներ ինչ-որ խորհրդատուների հետ, անծանոթ հասկանուններ, մեկնաբանություններ ապագա ակտիվների ապահովման մասին։ Դու տեղյակ ես, հնարավոր է կան հաշիվներ կամ անշարժ գույք, որոնց մասին չեն ասել կտակի կարդալու ժամանակ։ Սիրտս թրջկաց, բայց ձայնս պահեցի։ Ֆինանսներով զբաղվում էր հայրդ, այն ամենը, ինչը պետք է կտակի շրջանակներում, ասել է Վահանը։ Մնացյալը փաստաբանների մոտ է։ Երբ ես վերադառնալու, պետք է ամեն ինչ անձամբ քննարկենք։ Իմ մոտ շինարարություն է եւ հանդիպումներ, բայց կարող ենք որտեղ որևէ հանդիպել։ Չգիտեմ, ազնվորեն ասացի։ Ինձ ժամանակ է պետք։ Կապի մեջ եմ։ Մամ, նա բարձրացրեց ձայնը։ Սա լուրջ չէ։ Դու տարօրինակ ես պահում քեզ կտակի կարդալուց հետո։ Գնացիր առանց որևէ մեկին զգուշացնելու։ Հիմա չես ասում որտեղ ես։ Մարդիկ արդեն հարցնում են։ Հասկանում ես, դա անպարկեշտ է։ Թեթևակի ծիծաղեցի խողովակի մեջ։ Ոչ չարությամբ, այլ այնպես, ինչպես ծիծաղում են, երբ տեսնում են հին սովորություն։ Թող հարցնեն, ասացի։ Ես այլևս չեմ ապրում ուրիշների համար։ Հաճելի օր Արմեն։ Կզանգեմ, երբ պատրաստ լինեմ խոսել։ Սա պատասխան չէ, նետեց նա, բայց ես արդեն սեղմեցի ավարտել։ Նստած էի տերասում, թեյի բաժակը տաքացնում էր ափերս։ Ծովից քամին շրջում էր Մարգարիտայի թողած տեղական թերթի էջերը։ Կոնցերտների ժամանակացույց, կերամիկայի ցուցահանդես, նոր տոնավաճառ։ Աշխարհը շարունակում էր գնալ իր հանգիստ ընթացքով, եւ հանկարծ հասկացա. ես վերջապես չեմ վազում գնացքի հետևից, այլ կանգնած եմ իմ հարթակում եւ ընտրում եմ երթուղին։ Մտածեցի Աշոտի նամակի մասին։ Եթե նա արժանի լինի, այնտեղ հենց այդպես էր, ազնվորեն։ Եվ այն Արմենի մասին, որը ժամանակին ծիծաղում էր, երբ ծմրանը սանդուղից իջնում էինք ստվարաթղթի վրա։ Նա ներսում ապրում է հավանաբար։ Բայց հիմա ինձ հետ խոսում է մարդ, ում համար ամենակարևորն է ինչ կասեն եւ ինչպես է թվում։ Հեռախոսը կրկին բռնկվեց։ Արդեն ոչ նա։ Մեկ այլ անուն՝ Պոլինա Զիմինա։ Ինչպես հասակ։ Եթե պետք է կկազմակերպեմ կողպեքների փոփոխություն բոքսում եւ պահակության անխմբագիր ստուգում։ Պատասխանեցի. այո, եկեք։
Եվ շնորհակալ եմ։ Հետո փակեցի մեսենջերը, հեռախոսը դրեցի կողքին եւ երկար նայեցի ծովի շերտին Սոչիների միջև։ Ինձ հանգիստ էր, եւ այդ հանգստության մեջ կար տարօրինակ գիտելիք։ Հիմա բավականաչափ ժամանակ ունեմ սպասելու եւ ստուգելու։ Պարտավոր չեմ անմիջապես պատասխանել, պարտավոր չեմ արդարանալ։ Կարող եմ նայել, թե ինչպես է մարդը ընտրություն կատարում։ Ավարտեցի թեյը եւ լսեցի, թե ինչպես հարևանների դարպասի փականը կտտացրեց։ Մարգարիտան շուկայից վերադարձել էր։ Արդեն պատրաստվում էի նրան հրավիրել երեկոյան զբոսանքի, երբ ներքին անհանգստությունը հազիվ նկատելի բարակ դիպչեց մաշկի տակ գտնվող նյարդին։ Այդպես է լինում, երբ որդուդ ճանաչում ես ավելի լավ, քան ինքը իրեն։ Արմենը նրանցից չէ, ով հարցերն առանց պատասխանի է թողնում։ Այն ժամանակ դեռ չգիտեի, որ ինչ-որ մեկն արդեն սկսել է այդ պատասխանները փնտրել նրա փոխարեն, եւ որ մի օր երեկոյան իմ տան մոտ կկանգնի օտար, չափից ավելի թանկ մեքենա։ Սև մեքենան երեկոյան կանգ առավ դարպասի մոտ, փայլեց ֆարերով, անջատեց շարժիչը։ Սրահից դուրս եկավ Արմենը, ուսերը հավաքված, հայացքը ուղիղ, ինչպես հանդիպման ժամանակ։ Միայն այդ հավաքվածության տակ ոչ քուն էր, այլ բարկություն, որին նա ջանասիրաբար պահում էր ներսում։ «Գտա քեզ», ասաց նա, նույնիսկ չողջունելով։ «Հետաքրքիր տեղ է»։ Երբ է իր պլանավորում ասել, «Բարև Արմեն», հանգիստ պատասխանեցի ես։ «Մտիր, հարևանների մոտ ներկայացում չենք կազմակերպի»։ Նա մտավ, սուր հայացքով շրջանցեց հյուրասենյակը, ասեց գնահատում էր։ Մատներով անցավ բազկաթոռի թիկունքով, հայացքը կանգ առավ սեղանի վերևի ակվարելի վրա։ Հմայիչ արտասանեց այն ինտոնացիայով, որով կարելի է եւ գովել, եւ խայթել։ Ահա թե որտեղ ես վերցրել դադարը։ Ծովի մոտ գաղտնի տունիկ։ Տուն ուղեցի ես։ Բանալիները փաստաթղթերի մեջ էին։ Դու գիտես, հայրիկից մոտ ամեն ինչ ցուցակով էր։ Գիտեմ, նա մի փոքր դողաց այդը։ Ես հրավիրել եմ մասնավոր դետեկտիվի, երբ դու անհետացար։ Ձևականորեն հոգատարություն տարեց մոր մասին, ով կորուստից հետո կողմնորոշման նշաններ է ցույց տալիս։ Դու դեմ չես հոգատարությանը։ Ես դրեցի թեյնիկը, հանեցի 2 բաժակ։ Նրա խոսքերը հարթ էին, բայց երեսպատումը սուր։ Հոգատարությունը այլ կերպ է հնչում, ասացի ես, իսկ սա նման է ստուգման։ Ստուգում է պետք, երբ չափահաս մարդը վարվում է ինչպես պատանոյի։ Նա հենվեց խոհանոցի շեմին, իդեք եւս մեկը։ Եղել եմ ավտոտնակում, դուրը փակ է, բայց պատուխանները, եթե ափով սրբես, ինչ-որ բան են ցույց տալիս։ Այնտեղ դատարկ չէ, այնտեղ հին մեքենաներ են, շատ հին եւ իմ աղբյուրների համաձայն էժան չեն, շատ ավելի էժան չեն։ Լուր դասավորեցի բաժակները, լցրի թեյի տերևները։ Ներսում անսովոր լուր դարձավ, ինչպես առաջին ձյան առաջ։ Ինչ ես ուզում, Արմեն, վերջապես հարցրի ես։ Կոնկրետ։ Ճշմարտությունը, արագ պատասխանեց նա։ Դու գիտեիր, դուք հորս հետ ամեն ինչ պատրաստել եք իմ հետևից։ Նա ձեռքով ցույց տվեց, ասեց հավաքում էր մի բուռ։ Տուն, ավտոտնակ, թղթեր։ Սա ինչ է ներկայացում։ Պենթհաուզը ինձ, ավտոտնակը քեզ, իսկ ավտոտնակում հարյուրավոր միլիոնների թանգարան։ Ես իմացա նրա մահից հետո, ասացի ես, եւ ինձ ժամանակ էր պետք հասկանալու, թե ինչ է կատարվում։ Դու չես օգնել ժամանակին տեղի ունենալ։ Նա կարճ առանց ուրախության ծիծաղեց։ Ես լավագույն վիճակում չէի։ Այո, բայց դու կարող էիր առնվազն ասել, ուր ես գնացել կամ ինչ ունես։ Նա շրջանցեց սենյակը հայացքով։ Այն ինչ հանկարծ քեզ մոտ չկա։ Ես ոչ մեկին ոչինչ պարտավոր չէի զեկուցել, պատասխանեցի ես։ Հատկապես այնմանից հետո, երբ երեկոյան ինձ դուրս բրտեցին տնից առանց տարբերակների։ Նա 1 վայրկյան շրջեց հայացքը, շուրթերը սեղմեց։ Լավ, ասաց ավելի հարթ։ Եթե ամեն ինչ այնպես է, ինչպես ասում ես, ո՞րն է երաշխիքը, որ ինձ չես թողնի առանց իմ բաժնի։ Պենթհաուզը գեղեցիկ է, բայց դա ծախսեր են, վերանորոգման վարկեր, պարտավորություններ։ Իսկ իրացվելի գումարները, ինչպես պարզվեց, պորտֆելում այդքան շատ չեն։ Ամեն ինչ կառուցվածքներում է, որոնց ես անմիջապես չեմ կարող մոտենալ։ Իսկ քեզ մոտ ինչ-որ մեքենաներ, ակտիվներ, որոնց մասին փաստաբանը կտակի կարդալու ժամանակ դիվանագիտորեն լռեց, թեյնիկը կտտացրեց։ Ես լցրի եռման ջուրը, դրեցի շաքար, կիտրոն։ Նա նստեց սեղանի շուրջը, բայց բաժակին չկպավ։ Դու խոսում ես քո բաժնի մասին այնպես, ասես քեզ ինչ-որ բան չեն տվել, հանգիստ արտասանեցի ես։ Թեև փաստացի դու շատ ես ստացել։ Հայրիկը բաժանել է այնպես, ինչպես համարել է անհրաժեշտ։ Սա նրա կամքն է։ Եվ իրավաբանորեն ամեն ինչ մաքուր է ձևակերպված։ Կամք, արձագանքեց նա։ Հարմար բառ է, երբ պետք է բացատրել մանիպուլյացիան։ Նա ինձ ստուգում էր, եւ դու հիմա էլ։ Նայեցի նրան ոչ վերևից ներքև, ոչ ներքևից վերև, այլ ուղիղ։ Ես ցույց կտամ քեզ մեկնամակ։ Ես բարձրացա, բերեցի կաբինետից ծրարը, նույն կրկնօրինակը, որ գտել էի Աշոտի պայուսակում։ Այն գրել է հայրիկը, այն ուղված է ինձ։ Կարդա, հետո խոսենք։ Նա վերցրեց, զգուշորեն պատրեց եզրը, թեև ձեռքերը շատ թեթևակի դողում էին։
Կարդում էր արագ, հետո ավելի դանդաղ, կրկին վերադառնալով։ Դեմքին անցնում էին ալիքներ, անվստահություն, զայրույթ, ինչ-որ բան, որ նման էր ցավի, եւ կրկին զայրույթ, արդեն ավելի սուր։ Նշանակում է ահա թե ինչպես, ասաց նա ցածր, յուրաքանչյուր բառը գլորելով։ Կարգավիճակը ինձ, իսկական արժեքը քեզ։ Նշանակում է ըստ քո խոսքերի, ես մարդ եմ, ում վրա հնարավոր չէ հույս դնել, եւ որոշումները կայացվել են դրանից ելնելով, եւ դու դեռ սպասում ես, որ ես սա հանգիստ ընդունեմ։ Նամակը քեզ վատ մարդ չի անվանում, պատասխանեցի ես։ Այն խոսում է այն անհանգստությունների մասին, որոնք հայրիկդ տարիներ շարունակ գրում էր, քո հետ ինձ հետ խոսելու ձևի մասին, երբ կարծում ես, թե ոչ ոք չի լսում։ Քո համար տպավորությունը ավելի կարևոր է, քան էությունը, իսկ քեզ համար ավելի կարևոր է գաղտնի ակտիվ ունենալ կողքիդ, սուր նետեց նա։ Ավտոտնակ, տուն, թղթեր եւ որդուն ոչ մի բառ չասել։ Որդին նախ մորը դուրս շպրտեց բնակարանից, հիշեցրի ես նույն հանգստությամբ, իսկ հետո վարձեց դետեկտիվ եւ գնաց օտար պատուհաններ նայելու։ Դու իսկապես կարծում ես, որ խոսակցությունը կսկսվի վստահությունից։ Նա կտրուկ հետ մղեց աթոռը, անցավ պատուհանի մոտ եւ հետ եկավ, ինչպես կամրջով։ Լավ, թող այդպես լինի։ Նա ամեն ինչ կառուցել է քո անվտանգության համար։ Հետո ինչ։ Դու ամեն ինչ թողնում ես քեզ, իսկ ինձ սովորիր ապրել։ Նա ծիծաղեց, զայրացած, երիտասարդ։ Ես կարող եմ վիճարկել սա, հասկանում ես։ Թաքնված ակտիվներ, ժառանգական զանգվածի շրջանցում, վստահված կառուցվածքներ, սա հոտ է տալիս օրենքը շրջանցելու ցանկությունից։ Հոտ է տալիս միայն քո բարկությունից, հանգիստ պատասխանեցի ես։ Իրավաբանորեն ամեն ինչ ճիշտ է ձևակերպված, վիճարկումը թանկ է եւ գրեթե անօգուտ։ Քեզ դա կբացատրեն ցանկացած խելամիտ փաստաբաններ եւ հավատա, հայրիկիդ մոտ լավագույններն էին։ Նա լղեց, նստեց, վերջապես մի կում թեյ խմեց, ասեց բաժակի մեջ փնտրում էր փաստարկ։ Բայց եկեք այլ կերպ, ասաց նա արդեն ոչ այնքան սուր, ասեց փոխել էր տակտիկան։ Մենք կարող ենք պայմանավորվել մարդկայնորեն, ոչ ամեն ինչ ինձ, այլ արդարության մասին։ Դու թողնում ես քեզ մի մասը, բայց ճանաչում ես, որ ես որդի եմ, որ ինձ ավելի շատ է պատկանում, քան ապակու եւ բետոնի ցուցափեղկը։ Կարելի է բաժանել մեքենաները, կարելի է ինչ-որ բան վաճառել։ Ոչ, փափուկ ընդհատեցի ես։ Մենք չենք սակարկելու կենթանի մարդկանց վրա։ Ես չեմ վերանայի Աշոտի որոշումները։ Նա դրանք չի կայացրել ծնկների վրա եւ առավել եւս ոչ էմոցիաներով։ Այսինքն դու պարզապես ինձ կարճ շղթայով ես պահում, ասաց նա։ Կորոշես արժանի եմ թե ոչ։ Ինչպես դասատուն դպրոցում, ինչպես կինը, ում նա վստահել է որոշելու իրավունքը, ուղեցի ես։ Նամակում ուղիղ ձևակերպում կա, եթե որդին արժանի դրսևորվի, քեզ մոտ ընտրություն կլինի։ Ես այդ ընտրությունը չեմ չեղարկում, բայց նաև չեմ խոստանում նախապես։ Կան արարքներ, կան հարաբերություններ, կա պատասխանատվություն։ Նա լուր նայում էր երկար, առանց թարթելու, ինչպես մանկության ժամանակ, երբ փորձում էր ինձ դիմացկունությամբ վերցնել։ Նշանակում է քննություն, ասաց վերջապես, հասկացա, ես քո աչքերում աշակերտ եմ, ով փչացրել է թեստը։ Մինչ այժմ մարդ, ով վիրավորել է եւ չի նկատել, պատասխանեցի ես։ Եվ ով կարող է դա շտկել կամ չշտկել, դա այլևս ինձանից չի կախված։ Նա կրկին բարձրացավ, շրջեց սենյակով։ Ես տեսնում էի, թե ինչպես նրա մեջ պայքարում էին երկու ուժեր՝ սեղմելու սովորությունը եւ նոր անսովոր անհրաժեշտությունը, կանգ առնել եւ մտածել։ Հաղթում էր առաջինը, մինչեւ դեռ լավ եմ ամ։ Նա կտրուկ վերցրեց բանալիները սեղանից։ Սա խոսակցության ավարտը չէ, եւ եթե պարզվի, որ գրեթե անօգուտ է, ինչպես ասում ես, կգործենք այլ կերպ։ Ես չեմ պատրաստվում կանգնել կողքին եւ նայել, թե ինչպես ինձ բացառում են ընտանիքից, որը ես էլ եմ կառուցել։ Արմեն, ասացի ես, երբ նա արդեն դրան մոտ էր, փաստաբաններին զանգահարելուց առաջ ինքդ քեզ մեկ հարց տուր, իսկ եթե հայրիկը ճիշտ էր։ Նա շրջվեց, ասեց ոտքը դրել էր ինչ-որ սուր բանի վրա։ Պահիր քո բարոյախոսությունները, նետեց նա։ Բավականաչափ լսել եմ դրանք։ Դուռը փակվեց անաղմուկ, բայց օդը դողաց։ Ես նստած էի սեղանի մոտ մինչ թեյս առեց եւ նայում էի նամակին, բարակ թերթիկ, որի մեջ հիմա չափից շատ բարձրաձայն բառեր կային։ Հեռախոսը, որ թողել էի պատուհանի գոգին, հանգիստ թարթեց։ Նոր հաղորդագրություն։ Անծանոթ համար, կարճ տեքստ։ Սոնա, ես Դիանա Ռոմանենկո եմ։ Ես Արմենի օգնականն եմ։ Պետք է ձեր հետ խոսամ։ Հրատապ։ Դիանայի հաղորդագրությունը կարդացի եւ կարճ պատասխանեցի։ Խոսելու դեռ ոչինչ չկա։ Կապի մեջ եմ փաստաբանների հետ։ Հետո ժամանակը գնաց իր հերթականությամբ։ 3 ամիս։ Սվետլագորսկում եկավ աշուն։ Առավոտյան մառախուղ։ Սոչիները մթնում են։ Ծովը ավելի խուլ է աղմկում։ Ես մտա սովորական ռիթմի մեջ։ Տուն, ծով, գրադարան։ Զանգեր Պոլինա Զիմինայի եւ Գեննադի Լենտովի հետ։ Արմենի հետ գրագրությունը չոր էր։ Մի օր Բաքում կանգ առավ մեքենա։ Դուրս եկավ Դիանա Ռոմանենկոն։ Բարձրահասակ, հավաքված, պորտֆել թևի տակ, դեմքը քաղաքավարի, բայց անհանգիստ։ Սոնա, ներկայացավ նա դարպասի մոտ։ Ես Արմենի օգնականն եմ։ Կարելի է մի րոպե։ Մտանք խոհանոց։ Ես դրեցի թեյնիկը։ Նա բացեց պապկան։ Ուղիղ ասեմ, սկսեց Դիանան։
Արմենի մոտ լուրջ դժվարություններ կան։ Պենթհամոսի վերանորոգումը շատ էր դուրս եկել նախահաշվից։ Բացվել են խնդիրներ համակարգերում՝ ջուր, օդափոխություն, էլեկտրականություն։ Բանկին պետք են վճարումներ, իսկ գումարները քիչ են։ Զուգահեռաբար խափանվել է նրա հիմնական գործարքը՝ բիզնես դասի շինարարություն։ Նախագիծը սառեցվել է էկոլոգիական փորձաքննությունից հետո։ Ներդրողները դուրս են եկել։ Բանկը սպառնում է գրավադրմամբ։ Լսում էի եւ գլխով էի անում։ Ոչ թե ուրախանում իմ կանխատեսումից։ Պարզապես պազլը կազմվեց այն նկարի, որը Աշոտը ժամանակին նկարագրել էր նամակում։ Արմենին օգնություն է պետք, ասաց Դիանան, հանդիպելով իմ հայացքին։ Նա խնդրեց ինձ խոսել ձեզ հետ։ Նրան դժվար է զանգել։ Եթե կարճ, խոսքը գնում է անցքը փակելու եւ Պենթհաուսի հետ կապված ֆորս մաժորից խուսափելու մասին։ Հասկանում եմ, հանգիստ պատասխանեցի ես։ Փոխանցիր, լսել եմ։ Ինձ պետք է մտածել։ Հիմա խոստումներ չեմ տա։ Ժամանակը մեր դեմ է խաղում, փափուկ ճնշեց նա։ Բանկի ժամկետները խիստ են։ Իմ մոտ էլ կան ժամկետներ, ասացի ես։ Նրանք ասես ես չեմ մերժում։ Վերցնում եմ 1 օր դադար։ Հաջորդ օրը թռա Երևան։ Չզգուշացրի, ուզում էի ինքս տեսնել։ Վերելակը սովորական արագությամբ բարձրացրեց։ Դուռը բաց էր։ Ներսում դատարկություն։ Ավելի ճիշտ, բնակարանի ներսը դուրս էր դասել։ Բետոն, ժանգոտ խողովակներ, լարեր, խոնավության եւ փոշու հոտ։ Թանկարժեք մարմարն ու խառնիչները տուփերով կանգնած էին անհավասար կույտերով, արդեն կոտրված անկյուններով։ Պատի երկայնքով ձգվում էր արտահոսքի բիծ, վերջին լոգարանից, ինչ որ մեկը շտապել էր բացել, առանց կանգնած խողովակը փակելու։ Մամ, Արմենը հայտնվեց միջանցքից, հոգնած, կնճռոտ վերնաշապիկով։ Կոնսիերժը ասաց՝ դու ես բարձրացել։ Ուզում էի իմ աչքերով տեսնել, պատասխանեցի ես։ Երկար ինքդ քեզ սուտ ասել չի ստացվի։ Մենք կանգնած էինք բացված պատերի մեջ, եւ մի պահ նրա մեջ տեսա մանկահասակ տղային, շփոթված, ինչպես մանկության ժամանակ, երբ կոտրել էր պապիկի զարթուցիչը եւ փորձում էր ինքը շտկել։ Ինչ է պատահել Արմեն, ուղիղ հարցրի ես։ Նա հառաչեց, նստեց շրջված դույլի վրա։ Սխալվել եմ։ Թվում էր նախագիծը երկաթե է։ Լոկացիան, գովազդը ինքս եմ ներդրել եւ վարկ վերցրել ապագա աճի տակ։ Հետո փորձաքննություն, հող, էկոլոգիա, ժամկետները շեղվեցին, ներդրողները գնացին, մնացի պարտավորություններով։ Զուգահեռաբար բացվեցին տան խնդիրները։ Ամեն ինչ պետք է փոխել, իսկ ես արդեն սահմանագծի վրա եմ։ Ինչու ավելի վաղ չես ասել, հարցրի ես։ Հպարտություն, առանց ուրախության ծիծաղեց նա, եւ բարկություն բոլորի վրա, նաեւ ինքս իմ վրա։ Գլխով արեցի։ Սա գոնե նման էր ճշմարտության։ Լավ, ասացի ես։ Լսիր պայմանները։ Եթե պետք են իմ գումարները, սա չի լինի ծրարի մեջ չեք։ Առաջինը՝ լիակատար թափանցիկություն։ Բոլոր հաշիվները, պայմանագրերը, վարկերը, գրությունները, կոնտակտները սեղանին։ Առանց մոռացել եմ, չգտա։ Նա գլխով արեց, շուրթերը սեղմեց։ Երկրորդը՝ մասնագիտական կառավարում։ Ցանկացած օգնություն անցնում է վստահված կառավարման միջոցով, անկախ կառավարիչներ, խիստ սահմանափակումներ, հաշվետվություն ոչ ես եմ տալիս, այլ համակարգը վճարում է գրաֆիկով, այսինքն շղթայի վրա, մռնչաց նա, ապահովագրության վրա ուղեցի ես։ Երրորդը՝ պատճառների հետ աշխատանք, խորհրդատվություններ, ոչ հոգեվեր լուծություն նորաձևության համար, այլ ընտանեկան դինամիկայի եւ ֆինանսների մասնագետ։ Թող բացի ինչն է քեզ հրում ավելորդ ռիսկի եւ ցուցադրության մեջ, տեղը բովանդակության համար։ Նա շրջեց հայացքը։ Չորրորդը, ասացի ես արդեն ավելի հանգիստ։ Արմեն, իսկապես ներողություն խնդրիր, ոչ գրքից արտահայտություններով, այլ այն գիշերվա համար, բառերի համար, այն ձևի համար, որով վարվել ես ինձ հետ այս բոլոր տարիները, կարծելով թե ոչ ոք չի լսում։ Նա լռեց։ Լսվում էր, թե ինչ որ տալ խողովակից կաթում է։ Իսկ ինչ փոխարեն, վերջապես հարցրեց նա։ Փոխարեն ես փակում եմ կրիտիկական դրամական անցքը, ասացի ես։ Մենք փրկում ենք Պենթհաուսը գրավադրումից, բերում ենք այն վիճակի, վաճառքի կամ վերանորոգման ավարտի համար, ինչպես խորհուրդ կտան անկախ մասնագետները, առանց շտապողականության, բայց առանց ներկայացումների։ Եվ դեռ ես կպնդեմ, որ դու մտածես վաճառքի մասին։ Այս ցուցափեղկի մեջ ապրել քեզ պետք չէ, հենց դա է քեզ ձգում։ Վաճառել, նա դողաց, սա պարտություն ընդունել է, բոլորը կիմանան։ Բոլորը արդեն գիտեն, հանգիստ ասացի ես։ Աշխատողները լռում են մինչև ժամանակը, բայց փաստաթղթերը շրջանառվում են։ Խոսակցությունները վազում են ավելի արագ, քան վերանորոգումը։ Նա ափով շփեց դեմքը։ Այդ ժեստը ես ճանաչում էի նրա 5 տարեկանից։ Կմտածեմ, խրպոտ ասեց նա։ Սա շատ է, անմիջապես չեմ պատասխանի։ Ժամանակը քիչ է, պատասխանեցի ես։ Վաղը ժամը 11-ին կթռնես Սվետլոգորսկ, փաստաթղթերով։ Հանգիստ կնստենք եւ կդասավորենք ամեն ինչ դարակներով։ Այստեղ փոշի է ու եռուզեղ, այնտեղ լռություն։ Ինձ համար կարևոր է խոսել միասին, որտեղ լսվում է։ Վաղը նա բարձրացրեց հայացքը։ Իմ մոտ հանդիպում է։ Դու ընտրություն ունես, ասացի ես։ Հանդիպումները կարելի է տեղափոխել, պարտատերը ոչ։ Նա եւս 1 վայրկյան պահեց դադարը, հետո կարճ գլխով արեց։ Լավ, ես դուրս եկա հարթակ, ողջունեցի կոնսերժին, իջա մեքենա։ Գլխումս դատարկ էր, ինչպես ապամոնտաժված բնակարանում,
բայց ներսում ամուր։ Գիտեի հետ գնալու ճանապարհ այլևս չկա։ Հեռախոսում թարթեց ծանուցումը։ Երեկոյան թռիչքի տոմսը դեպի Կալինինգրադ հաստատված է։ Վաղը ժամը 11-ին նա կմտնի իմ այգի կամ չի մտնի։ Եթե մտնի, կսկսենք սկզբից, բայց իմ կանոններով։ Եթե ոչ, նշանակում է Աշոտի նամակը կանխագուշակություն էր, ոչ թե շանս։ Նա եկավ ճիշտ ժամը 11-ին կոստյումով, բայց առանց այն լաքի, որով նախկինում ծածկում էր անվստահությունը։ Թղթեր պապկայում, ֆլեշ, բլոկնոտ, նստեցինք տերասում։ Ես թե եփեցի, կողքին դրեցի մաքուր ֆայլերի կույտ, առանց տեսարանների, աղյուսակներ, գրաֆիկներ, հաշիվներ, պայմանագրեր։ Նա խոսում էր առանց սովորական զարդարանքների, որտեղ պարտքերն են, ով է կապալառուն, ինչ նամակներ են եկել բանկից, ինչ պայմաններով կարելի է դուրս գալ վերանորոգումից առանց կործանման։ Աշխատեցինք մինչև կեսօր, հետո լուրջ ճաշեցինք, հետո կրկին վերադարձանք թվերին։ Երեկոյան զանգահարեցինք Պոլինա Զիմինային եւ Գեննադի Լենտովին, քննարկեցինք սխեման։ Ես ասացի իմը, կոկվեմ, բայց ամեն ինչ վստահված կառավարման միջոցով, անկախ կառավարիչներ, սահմանափակումներ, հաշվետվություն։ Դու չես վերցնում, համակարգը վճարում է գրաֆիկով, Պենթհաուսը վաճառքի, եթե աուդիտը հաստատի նպատակահարմարությունը։ Եվ ներողություններ, ոչ պարզապես նշելու համար։ Նա բարձրացրեց աչքերը եւ սովորականի փոխարեն իսկ ինչու պետք է, պարզապես գլխով արեց։ Հասկացա։ Այդ հասկացան սկիզբներ երկար ճանապարհի, ոչ հարթ։ Առաջին շաբաթներին նա սկսում էր, մերթ նվնում էր, որ շղթայի վրա է, մերթ ուզում էր արագացնել վաճառքները, մերթ գրում էր գիշերով զայրացած հաղորդագրություններ, որոնք առավոտյան ջնջում էր, բայց հաշվետվությունները գալիս էին ժամանակին, վճարումները գնում էին գրաֆիկով, կապալառուները աստիճանաբար վերադառնում էին աշխատանքի, հենց այնքան, որ ավարտեն հիմքը, փակեն վտանգավորն ու պահպանեն մնացածը։ Պոլինան պահում էր շրջանակը, Գեննադին ռիթմը։ Հպարտության մասին խոսակցությունների մեջ չէին մտնում, պարզապես դասավորում էին փաստերը տեղերում։ 2 ամիս հետո պարզ դարձավ վաճառել։ Գտանք գնորդի, արեցինք ճիշտ այն աշխատանքները, որոնք բարձրացնում էին գինը առանց ցուցադրության, եւ փակեցինք գործարքը։ Արդյունքը ավելի լավ էր, քան թվում էր փոշուց եւ խուճապից, բայց առանց հրաշքների։ Դա բավականացրեց վարկերը փակելու եւ պոչերը մաքրելու համար։ Մնացածը առանձին վստահված կոնտուրի մեջ, Արմենի ապագա երեխաների համար, եթե երբևէ հայտնվեն։ Եթե չհայտնվեն, կգնան կրթաթոշակների, նրանց համար, ովքեր ընտրում են ոչ փայլը, այլ արհեստը։ Հարիվանական կյանքը հոսում էր իր հերթականությամբ։ Մարգարիտան շուկայից ցուկ էր վերում։ Ես վարդերաճեցրի ցանկապատի երկայնքով։ Գրադարանային ակումբը կարդում էի Չեխովին կարճ բարբերություններով։ Սվետլագորսկում եկավ ամառը։ Կարճ, ազնիվ։ Սովորեցի մեկ դեմքով ջուրը իջեցնել համակարգից ուժեղ քամուց առաջ եւ չվախենալ ամառանոցային էլեկտրականության գտոցներից։ Երբեմն առավոտյան դուրս էի գալիս դատարկ ճանապարհ, գործարկում Աստոնը եւ գնում ծովի երկայնքով։ Ոչ արագ, ոչ գեղեցիկ լինելու համար, այլ որովհետեւ ինքը ճանապարհը կարծես կարգի է բերում մտքերը։ Արմենի հետ հիմա տեսնվում էինք ամսական մեկ անգամ։ Նա գալիս էր առանց ուղեկցության եւ մեծ խոսքերի։ Բերում թարմ ձուկ, պատմում, թե ինչպես իրենց շինհրապարակում ավագ վարպետը սովորեցնում է երիտասարդներին պատերը նայել ոչ աչքերով, այլ մակարդակով։ Երբեմն սկսում էր անցնում էր հին տոնը։ Դե մամ, սա էլեմենտար է։ Ես բարձրացնում էի հոնքս եւ նա ուղղվում էր։ Մի անգամ նա հարցրեց. «Իսկ ինչ ես արել մեքենաների հետ»։ «Մեկը թողեցի», պատասխանեցի ես։ «Այն ձեռքեր է տաքացնում»։ Մյուս երկուսը հոճարեցի։ Արդեն խոսել ենք։ Գումարները գնացին այն ամենին, ինչ գնահատում եմ։ Հասկացա, գլխով արեց նա։ Տրամաբանական է։ Երբեմն մտածում էի այն գիշերվա մասին բոքսի մոտ, որտեղ իմ լապտերը առաջին անգամ բռնեց ռադիատորի փայլը։ Այն ժամանակ թվում էր կյանքն ավարտվել է եւ սկսվել է նոր, չափից ավելի օտար, որպեսի անմիջապես ընդունվի։ Հիմա գիտեի, կյանքը չի բաժանվում մինչև եւ հետոյի հրամանով։ Այն ծովի պես է, մերթ մակընթացություն, մերթ ելք։ Գլխավորը ժամանակին դուրս գալ քարերից։ Պատմության բարոյախոսությունը, եթե ընդհանրապես պետք է, պարզ է։ Սերը ոչ միայն խոսքեր են եւ ոչ միայն համատեղ լուսանկար։ Դա նաև անջատիչը ճիշտ տեղում է։ Խոհանոցում հեռախոսների ցանկը, պահեստային բանալիները եւ համարձակությունը թողնել երեխային իր ընտրությամբ, նույնիսկ եթե տեսնում ես ուր է տանում։ Գումարները գործիք են, նրանք մարդուց ոչ չարագործ են դարձնում, ոչ սուրբ, բայց դրանց հետ հատկապես պարզ երևում է ով ես դու, եւ եթե քեզ առաջարկել են շանս, պարտավոր ես օգտագործել այն։ Աշնանը մենք Արմենի հետ նստած էինք իմ տերասում։ Նա սուրճ էր խմում, նայում Սոչիների միջև ծովի նեղ շերտին եւ պատմում, թե ինչպես իրենց նախագիծը համաձայնեցրել է մանկական հրապարակ առանց պլաստիկի եւ սկամյակներով ծառերի տակ։ Լսում էի եւ բռնում ինձ։ Առաջին անգամ բազմաթիվ տարիների ընթացքում չեմ հաշվում վայրկյանները խոսակցության ավարտին։ Մամ, հանկարծ ասաց նա, այն գիշերն ես, ես սարսափելի բաներ ասացի, ներիր ինձ, ոչ թե որ չեմ մտածել, այլ որ հենց այդպես եմ մտածել, նա հառաչեց, չգտնելով բառեր, բայց դու հասկանում ես,
Հասկանում եմ, պատասխանեցի ես։ Ես էլ քեզ հետ միշտ ազնիվ չեմ եղել, չափից հաճախ եմ հարթել անկյունները։ Ստացվել է, որ խլել եմ քեզանից հասունանալը։ Հիմա այլ կերպ է։ Մենք լռեցինք։ Հետո նա բարձրացավ, համբուրեց ինձ գլխիս վերևում, ինչպես մանկության ժամանակ, եւ գնաց դեպի մեքենան։ Դարպասի մոտ շրջվեց։ Շնորհակալ եմ, որ չես լքել եւ որ չես խղճացել։ Խնամիր քեզ, ասացի ես, եւ ստուգիր նախահաշիվները։ Միշտ։ Նա ծիծաղեց, գլխով արեց եւ մեկնեց։ Ես հավաքեցի բաժակները, շրջեցի տանը, փակեցի պատուհանները։ Երեկոն մի փոքր սարեցրեց օդը։ Հանեցի պահարանից թեթև բաճկոն, վերցրի բանալիները եւ դուրս եկա ավտոտնակ։ Աստոնը սպասում էր ինչպես միշտ, հանգիստ։ Գործարկեցի շարժիչը եւ դանդաղ գնացի ափի երկայնքով։ Ձախում սոճիներ, աչում ջուր, հարթ ինչպես ապակի։ Ես հանգիստ էի պահում ղեկը։ Ոչ երանդ, ոչ ողբերգություն, պարզապես ճանապարհ։ Եվ իմ իրավունքը ընտրելու, թե որտեղ արգելակել, որտեղ ավելացնել, իսկ որտեղ մոտենալ եզրին եւ նստել լռության մեջ։ Սա բավական եղավ։ Շնորհակալ եմ, որ լսեցիք այս պատմությունը մինչև վերջ։ Գրեք մեկնաբանություններում, քանի բարեկան եք եւ որտեղից եք դիտում։ Մեզ համար կարևոր է իմանալ, ով է մեզ դիտում։ Դրեք լայք եւ բաժանորդագրվեք ալիքին։ Արխիվում ել ավելի շատ իրական պատմություններ կյանքից։